Parmi qui culturel, distanția plană, fie să le va așa cum vor. Ուներս ուշ մնացեք, բավարոս են կաղավորը տանի մայիս նամարված քոնը։ Ահ, գիտեմ, տանում էլ այլի մեկ մեկ ուզում այդ չէ, ճոգում եմ որ ուզում այդ ենք, մանավան դա այստեղ ես, այստեղ է, վրդել եմ նայեք էլ է, նայեք էլ է, նայեք։ Ուսեր որը չէ, բանի բոչի որը է։ Ահ, էլ էլ վրդել է, մենք լավ ենք Ասել արջերին սիգնալ չէ պետ։ Ենի տեսանար դու։ Սավորիշում սարգի դորա է կտեսանք։ Ենի վիգենի տեսանար։ Ուշարձվը դա։ Gus, aşt, gus, gus, gus. Park asta, laf părtas. Da, vara e idiotă.